բոլորին, այսօր կլինի մի շատ հետաքրքիր չելենջ, որտեղ իմ ընկեր Արամը կփակի իմ աչքերը եւ կասի այո թե ոչ։ Եւ ես եթե ասեմ այո, ապա այդ ապրանքը կդրվի իմ բուրգերի մեջ։ Եվ հուսամ շատ վատ բուրգեր չի ստացվի։ Դե ինչ, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք, իսկ մենք սկսեցինք։ Սրանք մեր բոլոր ինգրեդիենտներն են։ Առաջինը ես կառաջարկեմ սա։ Եթե Նարեկ ասեց այո, կդնենք իր հացի մեջ, եթե ոչ, չենք դնի։ Նարեկ, այո կամ ոչ։ Դե առաջինը ինձ թվում է լավն է, այո։ Ահա, հիմա կդնենք քո հացի մեջ։ Ահա, ես քեզ հացս կհրեմ մոտ։ Այս մթության մեջ մի քիչ մնամ, կդառնամ պիրատ։ Հաջորդը կվերցնենք սրանք, այո կամ ոչ։ Ոչ։ Ոչ, լավ։ Նարեկ, հաջորդը կընտրեմ սա, ասա այո կամ ոչ։ Այո։ Շատ լավ։ Սա կդնենք այստեղ։ Հաջորդը կընտրեմ սա, այո կամ ոչ։ Այո, ծափ։ Ահա։ Հաջորդը կընտրեմ սրանք։ Դե որ սրանք, ուրեմն լավ բան, այո։ Այո։ Հիմա նայում եմ։ Չգիտեմ, հաջորդը սա։ Ոչ։ Լավ։ Հաջորդը սա։ Այո։ Շատ լավ։ Ինձ։ Like մը Ջորջան։ Ի դեպ, սա Նարեկի բուրգերն է մոտավորապես այս տեսքում։ Բացեմ արդեն, թե դե։ Ոչ, ոչ։ Հաջորդը այս համեղ բանը։ Այս համեղ բանը ես կասեմ այո, որտեղ մտածում եմ դու իմ ընկերն ես, ինձ չես խաբի։ Շատ լավ, եղբայր։ Հուսամ դու իմ ընկերն ես ու ինձ չես խաբի։ Ահա։ Սրանք Նարեկը ասել է ոչ, իսկ սրանք այո։ Բացեմ։ Բացի։ Էս ստե վատ բան կա։ Ստե վատ բան կա։ Սկսենք այդտեղից, որ ես պանիր չեմ ուտում։ Էդի արդեն ինձ համար վատ է։ Դրա համար պանիր ենք դրել, մենք այդ ամեն ինչը լավ գիտենք։ Հիմա չենք։ Ուտեմ։ Ահա դու։ Չէ, չէ։ Անուշ արա։ Մի կծո հերիք, հա։ Չէ։ Սող պիտի ուտեմ։ Այնքան որ են սաղ համերը զգաս, պանիր են գավ։ Դիր դեմը Ինչ պանիր։ է լցրել։ Դե հացն է։ Մի հացը, մե այստեղից կծի։ Չէ, դե։ Կծի։ Լայք Պետք է կծես։ Ժողովուրդը լայքել է։ Հա, բոլորը լայքել են, պետք է կծես։ Գնաց, ժամանակ արա, 3 2 1 ուտեմ։ 3 2 1։ Մի քիչ էլ, մի քիչ էլ։ Պետք է ուտես, ֆրցրա որ տենանք, որ պանիրը կերար։ Նայեք, ժողովուրդ, կծել է։ Նայա։ Ախ, Սա բուրգերն է, Նարեկ բացի բուրգերը թող տեսնեն։ Բուրգերի մեջ կա բլինչիկ, կոտեն, բողկ, Նարեկի։ պնդուկ, այ ասում եմ պնդուկ, պոպոկ, այդ բլինչիկը առանձին ուտեմ էլի։ բլինչիկը կեր, Նարեկ։ Այն պանիրից մի հատ կծի, որ ժողովուրդը լայքերը շատ տնեն։ Ես պանիր չեմ կարողանում տանել, անտանելի զղջում եմ։ Ու բոլորը կփաստեն, որ ես պանիր բան ուտում։ Այս հացը շատ համով էր, որտե՞ց է արել։ Գովազ չենք անում։ Կծեմ։ Այո, բայց ցույց տուր պանիրը նորից։ Ահա, այս մեծ հատվածից Այս կծում ես։ ո՞ր։ Մեծ։ Որ 50 լայք հավաքեն։ Լայքում ենք։ Կծում եմ։ Մեծ։ Այո։ Գոնե հավաքում ենք 55 լայք, լավ է։ Ի դեպ սրանք չընտրեց Նարեկը, պամիդորը, բողկը եւ խնձորի չիրը։ Գնացինք։ Նարեկ, պանիրը, պանիրը սաղ բերանն է։ Ֆրցրա թող տենան։ Նորմալ պայ, նորմալ պայ մի հատ։ Չէ, չկա ոչ մի թեքել։ Գոնե պամիդոր։ Ոչ, դու չես ընտրել պամիդոր։ Իո։ Ուզի որ դու կերար այդ ամեն ինչը, մենք գովազ, ճիշտ է։ Ժողովուրդը գիտեն ինչ ա եղել։ Ես գիտեմ, որ դու տե մի բան հետ տվեցիր, Ժողովուրդ դրա համար դու չես տանը այս ըմպելիքը։ Դե լավ, դու խմեմ։ Դե կեր։ Ախպեր կերած է, նայ։ Չէ, բայց մի նայ, չէ, բայց մի նայ։ Սիրելիներս, այս վիդեոն այսքանն էր, ինչպես տեսաք։ Արամ ջան, խոսքդ ասա։ Եվ մենք ավարտում ենք այս տեսարանով մեր վիդեոն։ Շնորհակալեք մեր ալիքին, այս վիդեոն հավաքում ենք 60 լայք։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ, լավ օր։ Համաձայն եմ քեզ հետ, 60 լայք, դուրս կգա երկրորդ մասը։ Հաջողություն։